Գնում եմ փութով, բայց ուր գնալս չգիտեմ այստեղ։ Ինչ որ տեղ պիտի ես հասնեմ շուտով, ունեմ խաղալու ծանրակշիռ դեր։ Ես դերի համար պատրաստ եմ վաղուց, բայց ինչ է դերս չգիտեմ այստեղ։ Ուրվականներ են ինձ ճամփին թաղում, ունեմ խաղալու ծանրակշիռ դեր։ Ինչպես իմանամ ինչ դեր է իմ, ինչպես իմանամ դերասան եմ, թե ոնց հաշվարկեն իմ արժեքն ու գինը, ունեմ խաղալու ծանրակշիռ դեր։ Շատ պիտի մնամ այսպես անհասցե, և տեր ունենամ, և մնամ անտեր։ Ճամփա եմ ընկել, Աստված առ Աստծե, ունեմ խաղալու ծանրակշիռ դեր։ Իրոք ես էլ եմ երջանիկ եղել, ես էլ եմ մի օր եղել իմ Աստծուն, երկինքը մեր տան տանիքն է եղել, մեր տանն եմ տեսել իմ պապ Աստծուն։ Աստված պատմել է հեքիաթներն ու սե, պարգևել է ինձ չամիչ ու կաղին, և բաշխել է ինձ համբույրներ ու սեր, մեր հաշտ օջախում պարզ ու խաղաղիկ։ Տատս եղել է մեր բալի ոգին, տան Աստված ու հին է եղել ինքը, ես նստած նրա հացաբույր գրկին, ում կնդրել եմ մեր հայրենիքը։ Հեքիաթներով է սնվել իմ ոգին, և ինձ մկրտել հեքիաթի հերոս, բարին պիտի այս աշխարհն ամոքի, դարձնի մարդուն բարի ունելով, բարության համար արյուն եմ ոտել, Դավիթ եմ եղել, պաշտպանը մեր տան, տատս ուսանել է Աստծուն ահոթել, ձախորդ օրերը ու գան ու կերթան, մանուկ օրերում եղա իմ Աստծուն, և հավատացի նույնիսկ ստերին, իմ Աստված պապ է, մեր տանն էի նստում, նրա թորն էի, խենթուրք մտերին։ Թե պարտապանն եմ, իմ պարտատերն ես, թե մթամած եմ իմ լուսաբացրը, թե սիրահարը իմ արդարսերն ես, թե վաստակող եմ իմ արդարհացը, թե ծարաված եմ աղբյուրը կյանքիս, թե հավատացյալ Աստվածս միակը, թե ստեղծող եմ պատճառը ջանքիս, թե աղանդավոր պաշտվածս միակը, եթե խեղդվում եմ թրկության ապես, թե սավառնում եմ թրիչք ու կորով, եթե ազնիվ եմ կշիռ չափս, ես անցողական եմ, դու մշտահորով, եթե վտանգեն զինվորը ցասման, եթե սպառնան պատվիդ պահակն եմ, եթե արշավեն Դավիթը ցասնա և վիշապաքաղ որդիդ վահակն եմ, ինձ համար բացվող բարի առավոտ, սրբություն սրբոց, ամբասիր պատիվ, եթե սխալվեմ արդար դատավոր, և եթե շեղվեմ պատիշ, թե դավաճանեմ դու դատավաճիր, դու մահավճիր անպեկանելի, իսկ եթե զոհվեմ փրկության համար, դու մայրական գիրք, բախտ երանելի։ Մի մենք տխրություն նստել է հոգուս և պատճար չկա, ոչ ինչ չի եղ, գարնան ամպերն են սարել ինչ հոգում, սարից պոպվել է մի խելար հեղեղ, ձնձաղիքները բացվել են արդեն, մանուշակներն են զարդնել զարմացած, գարնան առաջին ամպրոպը պայթել և լեռնաստանն է ժպտում թարմացած, չորս դին շնչում է քնշությամբ վայրի, հղի է լույսով աշխարը արար, լցվել է կյանքը սիրով մի բարի, և սրտերն ամեն ապրելությամբ, կախվել է զինձնից, սրտամաշ ախից, և պատճար չկա, ոչինչ չի եղ, դրված աղմուկով անհոգ ծիծաղին, աղջիկներն անցան խենթու հրեղի։ Ոչ աղջիկները ձեր նեղ հողոցի, ոչ մայր ուտանքը, մայր Հարեզա, չտեսան երբեք ճեղոցում, քո դեմքի վրա շեկ աղվամազը նոր էր սևանում, երբ որ սևացավ երկինքը բարում,
Նոր պիտի սիրտդ սիրուց տագնապեր, երբ որ տագնապեց սիրտը աշխարհը։ Դու ջահել էիր, դու խաղաղության զինվորը դահեղ, դու ջահելություն չտեսած ջահել, կորցրիր նրան վերջը հանդիպած, նրան ականի բեկորը դիպավ, արնահոս վերքից նա առատ թափվեց, նա եղբայրական շիրմի մեջ թաղվեց, նրա հրակնատը փակեց ոսոխին, նա փրկեց նրանով ծաղիկը հողին, նա զրկվեց անգամ իր սույք ոտներից, հայրենի շքեղ առավոտներից, կռիվը սանձեց ջահելությունը, հողմերին հանձնեց ջահելությունը, վառոդը խանձեց ջահելությունը, թշնամին նրան տանջեց ու խաչեց, ջահելությունը բլոկնը ճանաչեց, դու նրան տվիր կանաչի գարունը և հաղթանակ առար նրանից, նրանից բացի ոչ աղջիկները ձեր նեղ փողոցի, ոչ մայրը նույնիսկ, մայրը հարազատ, չտեսան երբ ջահելությունը, առար աշխարհի ջահելությունը, մահվան բերանից իր մահով ըրկած ջահելությունը, արթնացիր սիրտին, երբ մահ այնտեղ բռներ է կյանքի կողոպքի ծանուր, մի տեղ հանգչում են լույսեր ու կանթեղ, մի տեղ արթնանում խոշահուսանում, մի դավաճանիր ինքդ քեզ սիրտին, պետք է արթնանալ, պետք է խստանալ, խլեք հանգիստս, խլեք հանգիստս, խլեք հանգիստս, որ հանգստանալ, ծառը ճգվում է փոթորկի պահին, մեջքը ծովում է լոքոքու ցավից, չլինի ցավը, չես հաղթի մահին, չլինի ահը կպատվես դավից, և ճիչը ցավի մի խեղդեք, բավ է, թող ցավը դառնա երկունք սրբազան, տվեք ձեր ցավը, տվեք ձեր ցավը, տվեք ձեր ցավը որպես բալասան, ես պարտապանս լավին ու բարում, ես նվիրյալս իմ մեծ հավատին, ես խաղաղության լույսն եմ արարում, ես պիտի գետնին չարին դավադիր, պետք չէ հովանի ինձ դիրոճաչը, թող սանում լինի, ամպրոպ որոտա, տվեք իմ խաչը, տվեք իմ խաչը, տվեք իմ խաչը, հանեմ գողգոթա,